ვიყავს ბანკი ინსტიტუტიდან 2 մարդու իրավունքների պաշտպան ընտրելու եւ նշանակելու հնարավորություն ունեցել քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը, ավելի ճիշտ Նիկոլ Փաշինյանը, երկուսն էլ շատ հստակ հանձնարարական է եղել, կամ եկեք հանձնարարականությունից ինչ ձևակերպենք, առաջարկա եղել, որ ձեզ համար աշխատանքի գործիքակազմը հետեւյալն է. Դուք չեք լսում, չեք տեսնում եւ չեք խոսում. Ցավալի է, որ երկուսն էլ չլսելու, չտեսնելու եւ չարտահայտելու գործիքակազմը ընդունել են. Ցավալի է, որ մարդու իրավունքների պաշտպանները Նիկոլենց կողմից ընտրած երկուսն էլ ավելի շատ տպավորություն է որոշել արտաքին գործերի նախարարության կցորդները, որտեղ ես միայն տեսնում եմ, որ դեսպանների հետ են հանդիպում, չգիտես ինչ ֆունկցիաներ են իրանց վրա վերցրել, միայն թե չտեսնեն եւ չլսեն, չնկատեն նաեւ Հայաստանի Հանրապետությունում քաղաքացիների նկատմամբ իրականացվող բռնությունները։ Ես օրինակ հարց թողում եմ, հաճ պատասխան չունեցող հարց թողում եմ։ Անահիտ Մանասյանը այցելել է անձամբ Նարեկ Սամսոնյանին, ում խոշտանգելով ոստիկանության աշխատակիցները, եթե չգիտեմ ով էին դրանք, այնտեղ չպարզված մնաց այդ առանց համազգեստի մարդիկ, եթե դրանց մարդ կարելի է ասել, այցելել է արդյոք Նարեկ Սամսոնյանին, այցելել է ինքը արդյոք Վազգեն Սաղաթելյանին, մարդ, ով ընդամենը YouTube-ում հաղորդման ընթացքում իր կարծիքն է արտահայտել, այցելել է արդյոք Անահիտ Մանասյանը հանրապետական կուսակցության փոխնախագահ Արմեն Աշոտյանին, մարտով իր կյանքի վերջին մի քանի տասնամյակը զբաղվել է քաղաքական գործունեությամբ, իրեն հետաքրքիր է օրինակ քաղաքական ընդդիմախոս Արմեն Աշոտյանի կալանքը, պատահականություն է, թե օրինաչափություն է կամ իրավաչափ է, իհարկե իրեն դա չի հետաքրքրել, իրեն կարող է հետաքրքրի լինել օրինակ Նարեկ Մալյանի դեպքը, Նարեկ Մալյանը Facebook-ում Հայաստանի Հանրապետության հազարավոր քաղաքացիներից մեկն է, ով Facebook-ում արտահայտվել է այն մասին, որ Արցախի հանձնումը եւ Արցախի ճանաչումը Ադրբեջանի կազմում անթույլատրելի է եւ ազգադավ գործունեությունը, հիմա այցելել է 200-ից ավել անազատության մեջ գտնվող Նարեկ Մալյանին, այս հարցին եկեք ես չպատասխանեմ, թող այսպես օթի մեջ մնա։ Շնորհակալ եմ։